Ուրեմն բարև ժողովուրդ ջան, ուրեմն ինչ պետք է ասեմ ձեզ։ Մենք PUBG Mobile-ի турնիրը արեցինք խառը խաղացողներով, համ հեռախոսով, համ կոմպյուտերով։ Կոմպյուտերով ասեմ, բոլորի համար հասկանալի, թե չէ իրական պետք է ասեմ PC-ով։ Ժողովուրդ ջան, ուրեմն ես չեմ մոռացել հեռախոսով խաղացողների մասին, իրանց դժվարությունների մասին, որ իշքան դժվար է, երբ որ դու հեռախոսով խաղում ես կոմպի դեմ, չնայած որ դու այդքան մեծ մասը չեք գիտակցում երևի, ու տենց ասում եք ոչինչ, մենք կարանք խաղանք եւ այլ, բայց տենց չի։ Կոմպով մեծ առավելություն ունեն ձեր մոտ, ձեր համար, ձեր մրցակիցները, դրա համար ձեր խաթր։ Նորից ես աշխատել եմ շատ турներ կազմակերպեմ ու չսպասեմ ամիսներով, ասենք ամեն շաբաթ, կարողա դաժե ամեն 4 օրը 1, ոնց կստացվի, դες ինչ է կախված։ Էլի ահրելի քանակությամբ նամակներ եմ ստացել խնդրանքով, որ հեռախոսով խաղացողների համար այս խաղի, բայց հեռախոսով խաղացողների համար турներ կազմակերպի։ Так, ձեր խաթր, մենակ ձեր համար 50 ռուբլի եմ դրել մուտքի վճարը, սոլո турնիր։ Ուշադիր լսեք ամեն մի խոսքս, ժողովուրդ ջան, անցյալ турնիրին խնդիրներ եղավ, որտեւ դուք ուշադիր չեք լսում, ես ձեզ ինչ էի ասում։ Ուշադիր լսեք ամեն խոսքս, սխալմունք որը լինի, ոչ մեկ չի գներու ձեր սխալը ձեր պես ձեր տեղը շտկի։ Պարզ հասարակ ավելի հեշտացած բան եմ մտածի ձեր համար։ Ուրեմն մենք PUBG Mobile-ի ապնավլենիա ունեցանք ու հիմա ով որ բացում է կոմնտան սենյակը, որտեղ որ պետք է հավաքվեք բոլորը турնիրի համար, կարող է ինքը անձամբ կանչի այն խաղացողներին, ով որ ինքն է ուզում։ Հասկանու՞մ եք, անձամբ կարա կանչի, ինչ որ Պետրոսին, Պողոսին, Արսենին, ում ուզի, կողնակի ոչ մեկ չի կարա մտնել։ Դրա համար ուշադրություն դարձրեք բարերիս։ Նորից կազմակերպենք PUBG Mobile-ի турնիր մենակ հեռախոսով խաղացողների համար։ Կոմպով խաղացողները գործ չունեն այս турնիրում հիմա։ Մենակ հեռախոսով խաղացողները մասնակցեն турնիրին։ Ուրեմն 50 ռուբլի դոնատ եք անում, դոնատում նշում եք ձեր նիկը ու վերջ։ Ասա, չէ դու ասա, չէ դու ասա։ Ու եթե դու ստեղել պատահաբար հանգարցքով նիկը սխալ գրես, всё, մոռացի, որ դու մասնակցել ես турնիրին։ Անկախ նրանից դու դոնատարել ես թե չէ։ Դուք հասկանում եք, ես ձեզ ինչ եմ ասում։ Գրում եք մենակ նիկը։ Ու որ անպայման, չգիտեմ, եթե ստե փակել լնում է, այդ պայմանը չգիտեմ, որ բաց լինի այն ֆունկցիան, որ մարդիկ կարողան ձեզ դրուժիստան։ Մեր խաղացողը ձեզ դրուժիստ կտա, իր նիկնեյմը ինչ իշքան իշմեմ one player-ը, ինքը ձեզ դրուժիստ կտա, եթե ինքն է բացել սենյակը, եթե չէ ուրիշ տղա կա, լիքը մարդ կա մեր մոտ։ Դրա մասին մի անհանգստացեք։ Турнири օրը մեր խաղացողը ձեզ ինչքան որ մարդ կլինի մասնակից, սաղին դրուժից կտա, կընդունեք, սաղիդ կանչի, միանգամից կսկսենք турնիրը։ Հասկացանք իրար։ Դոնատում նշում եք մենակ ձեր նիկը։ Ճիշտ եք գրում նիկը, ժողովուրդ, ճիշտ եք գրում, ոչ մի սխալ չեք անում, ճիշտ կգրեք։ Շատ կարևոր է, որ դուք ոչ մի բան չսխալվեք։ Ուշադիր լսեք, նորից կրկնում եմ, դոնատ անեն մենակ մոբայլով խաղացողները, մենակ հեռախոսով խաղացողները։ 50 ռուբլի, ոչ թե 48, 50 ռուբլի, ու դոնատում նշում եք ձեր խաղի մեջի նիկը, վերջ։ Դու ընդեղ չգիտեմ, եթե բանկ ուզես ավելացնես գրելու, գրի, բայց դու գրի նիկ ու նիկը գրի, իրար կապած չէ, նիկ տեղթող ու գրի նիկըտ, վերջ, առանց կետիկի, առանց գծիկի, դու ոնց նիկըտ գրես, մենք տենց քեզ պոյս կենք տալու, եթե չգտանք երկրորդ անգամ պոյս չենք տալու, ունեց որ ոնց է գրած, օրինակ հենց իմանակ, միսակ 77, գրում ես նիկ, տեղես թողում գրում ես միսակ 77, սյո, վերջացա, 50 ռուբլի, հասկացանք իրար, դոնատում նշում ես մենակ նիկըտ, տուրնիրը կկայանա կիրակի օրը ժամը 8-ին, այսինքն դուք ունեք 2 օր ու կապչունի, ես ստրիմ եմ անում, թե չէ, դուք կարաք ձեր դոնատը առանց ստրիմի էլ անեք, հասկացանք իրար։ Նայեք, երրորդ դեմքով Errangel Cartes-ում ու Solo,
Ոնց որ դուք եք ուզում այդ ամաստությունը, ես կուզեի դու օրներ, բայց դուք ուզում եք սոլո։ Երրորդ դեմք։ Էրանգել խոտով կարտեզը միլիտրին։ Վիշկեն, Սասնովկեն, Էրանգել, երրորդ դեմք, Էրանգել սոլո տուրնիր մենակ հեռախոսով խաղացողների համար։ Դուք ունեք ժամանակ այսօր ու վաղը դոնատների համար։ Տուրնիրի օրը ոչ մեկ դոնատ չի անում։ Այսքանն է, ուզում ասի ձեզ ժողովուրդ ջան, չեմ մոռացա հեռախոսով խաղացողներիդ, ձեր խնդրանքներն էլ տենում եք տեղահասնում։ Ձեր խաթրը 53, ինձ նովներ շատ կդնեի, պրոստը այս անգամ էլի ձեր խաթր, չգիտեմ, պրոստը ինչքան շատ ենքան ավելի մեծ փող կշահեք, հասկանում եք, դրա համար պետք է ընթացքում շատացնել, ժողովրդին, բայց, սյո, պայմանավեցինք, 25-րդ անգամ շեշտեմ, երրորդ դեմքով սոլո տուրնիր, Էրանգել քարտեզում, 50 ռուբլի դոնատ, դոնատում նշում ենք մենակ նիկը, PUBG Mobile-ի, այսքան բան, ժողովրդյան, հետևեք ստրիմին, սպասեմ մասնակիցներին, թող հաղթի ուժեղագույնը, դավայց է ժողջան։